Շավախքի նվիրված շաբթվան ծերնակներ ու ձիրին մեջ երեկ Երեգոյան երիտասարդական համտիմում մտեի ունեցավ Աստագի Փյունիկ սրահի մեջ կազմակերպությամբ Հոյիտ Ազավարյան ուսանողական միության կարոշչական հանձնախումբին։ Զոնի անունով ծերնարգին բացումը կատարեց Շաղիկ Հովսեփյան, որ անդրադարձավ այս ծերնարգի կազմակերպման շարժարիտներուն ամփոփ ձևով ներկայացնելով Շավախքի պատմականն ու այժմ իրավիճակը։ Աբա հրավիրեց օրվան գլխավոր զեկուցապեր հատուկ Շավախքեն ժամանած Շավախքի հայ հասարակական գազմագերմությունների խորհրդի համագարկող Արդակ Կապրիելյանն ու Հոյիտ Ալիփանանի կենտրոնական կոմիտեի Չահի անձնախումբի ներկայացուցիչ Հովիկ Հովհաննեսյանը։ Զրուցաբար Արաս Կոճայան փոխնիպոխ հարցումներ ուղեց Արդակ Կապրիելյանին և Հովիկ Հովհաննեսյանին, որոնց տված պատասխանները լուսարձակի դագարին Չավախքի ներկա իրավիճակը, Չավախքայության թիմակրաված դժվարություններն ու մարդահրավերները։ Ավելի քան մեուգես ժամ տևած այս ուսանողական երիտասարդական հանդիպումին Արդակ Կապրիելյանը Ելյան Սահիկներու օգնությամբ տվական պատկերներով ու առարգայական հիմնավորումներով բարձեց Շավախքի այժմ ու պատկերը, անոր պատմական գաբը Թուրքիո նախկին խորհրդային միության թե Վրաստանի հետ։ Աշխարհակրական տարածքին անդրադառնալով Կապրիելյանը մտահոգություն հայտնեց, որ հայկական ձալկաշրջանը թիրունավոր գերբով և ժողովրդական հերանգարներով անդեսված և դուրս տկված է Շավախքի տարածքեն, որուն հետ ընդամենը Շավախքի տարածությունը կհաշվի 8700 քառակուսի կիլոմետր։ Կապրիելյան հայտնեց, որ Շավախքի ունահարցը անոր ինքնավարության իրականացումն է։ Շավախքի հայության անդրադառնալով Կապրիելյան հայտնեց, որ Շավախքահայը վրացերենին չի դիրապետեր, երիտասարդության համար աշխատանք չկա։ 1950-ական թվականներին սկսյալ Շավախքի հայկական հասարակական գազմագերբություններու խորհուրդը կորձակ ծափար Շավախքի այլ հասարակական գազմագերբություններու հետ Շավախքի աբական դեսավ ինքնավարության մեջ Վրաստանի իշխանության ձիրի մեջ։ Թվելով վրացական իրերը հաջորդ իշխանության ցկեցված Շավախքի գծով, Կապրիելյան ցավ հայտնեց, որ Հայաստանի իշխանությունները զորավիք չեն Շավախքի հայության բանջարներին, ավելին անոնք կփորձեն լրացնել Շավախահայերը։ Անգոչ ուղեց Լիբանանային երիտասարդության ու առհասարակ Լիբանանահայության այցելելու Շավախք, մոդեն ծանոթանալու համար տարածքին ու բնակչության և սերդացնելու գաբերը Շավախքի երիտասարդության հետ։ Իր գարկին Հովիկ Հովհաննեսյան իր պատասխաններուն ընդմիջեն բարձեց Շավախք Արցախ Հայաստան հանձնախումբի ձեռակիրը Շավախքի գծով, որ նախ և առաջ կցգդի Լիբանանահայությունը և հատկապես Լիբանանահայ երիտասարդությունը իրազեկ դարձնել Շավախքի իրավիճակի մասին, նաև աշխուժացնել Շավախքի հետ փոխադարձ գաբը այցելություններով թե ճամփարներու գազմագերբումով։ Հանդիպումի ընթացքում ուսանողներ հարցումներ ուղեցին զեկուցապերներուն, որոշ լուսաբանություններ խնդրելով Շավախքի մասին։